Արարատ Միրզոյանը ներկայացրեց պաշտոնական Երևանի տեսակետները, թե ներքին, թե տարածաշրջանային, նաև միջազգային հարցերի հետ կապված Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի բարձր ամբիոնից։ Ի շարս մի շարք հայտարարությունների պարոն Միրզոյանը նաև խոսեց Հայաստանում առաջիկա ընտրությունների մասին, խոսելով հենց այն խնդրի հետ կապված, որ պայմանավորված է ազատությունների թշնամիներով, որոնք ուզում են ուղղակի մեր ձեռքից խլել այն ազատությունները, որը մենք նվաճել ենք 2018-ին եւ թույլ չենք տվել, որ մեզանից խլեն մինչ այս օրը։ Առաջիկա ընտրությունները փորձություն են այդ իմաստով, սակայն արդյոք պետությունն ամեն ինչ անում է, որպեսզի մեզ պաշտպանի նման վտանգից, թե թողնում է մեր գիտակցությանը, որ դա անենք մենք, այդ ժամանակ հարց է առաջանում, իսկ դուք, պարոնայք, անելիք չունեք արդյոք։ Մենք պատրաստ ենք պաշտպանել պետությունը, մեր պետությունը, բայց նաև մեր պետությունը պետք է պաշտպանի մեզ։ Հայաստանի պատմությունը ունիկալ չէ այդ իմաստով, շատ նոր ժողովրդավարություններ են ենթարկվել հարձակումների եւ հաղթահարել են այդ մարտահրավերը մի ճանապարհով, երբ պետությունը եւ հասարակությունը հաստատել են կայուն գործընկերություն եւ նրանց միացել է նաեւ քաղաքական դասը, իր մեջից դուրս դնելով բոլոր նրանց, ովքեր ուզում են պարազիտանալով ժողովրդավարության վրա, թաղել այդ ժողովրդավարությունը։ Ոտներդ կջարդենք, չենք թողնի։